Դարձավ այնպես, որ Թումանյան դրսում մեր հայրենակիցներին ներկայացնելու համար Թումանյանի թանգարանի տնորենը ազատվեց աշխատանքից, հակասություն կա, այսպես ասած, այս ամենում։ Ամսի 27-ից ինձ հետ պայմանագրելու ծարելուց հետո առ այսօր թանգարանը տնորեն չունի և տարօրինակ է։ Որևէ կետով ինչ-որ խափանում աշխատանքի, որևէ բանի արձանագրում չի եղել գերատեսչության կողմից։ Եվ իրապես ինձ համար սա մեծ անակնկալ է եղել։ Ձեր անսահման սերը Թումանյանի հանդեպ, որքան էլ վատ է ասելը, բայց կարծես թե ձեր դեմ այս պահին գործեց։ Որպես Թումանյանը հայապահպանության գաղափարը կրողի, փորձել հասկանալ այն մեծ վտանգները, որ հիմա 4-5-րդ սերունդը ունի գաղթոճախներում։ Հրանտ Մաթևոսյանի որդին Դավիթ Մաթևոսյանը իր Facebook-յան էջում գրառում էր կատարել և նշել էր նաև նախարարին Ժաննա Անդրեասյանին։ Ես փորձել եմ այո ուղիղ կապ հաստատել, ով որ կլինի և ով որ կվարակվի թումանյանական աշխարհին ծառայելու այդ առողջ հիվանդությամբ, շատ հակասական բան եմ ասում, թող իմանա, որ իմ զորակցությունը ունենա։ Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, այսօրվա մեր զրուցակիցը Թումանյանագետ բանասիրական գիտությունների թեկնածու, Թումանյանի թանգարանի արդեն նախկին տնորեն Անի Եղիազարյանն է։ Բարև ձեզ, Անի, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Տնական գաթա տատիկի բաղադրատոմսով։ Էլոլա, զգացեք Սյունիքի շունչն ու բնական գաթի համը։ Անի, արդեն երկրորդ օրն է, տարածվել է այն լուրը, որ Թումանյանի թանգարանի տնորենը ազատվում է իր պաշտոնից, շատ մտավորականներ, հասարակական գործիչներ, շատ ցավագին ընդունեցին լուրը, որովհետև պետք է խոստովանենք, որ դուք այն անձանցից եք, ում մասին երբևէ բացառիկ երևի, բացասական որևէ բան չենք լսել, բացի այն, որ ինչ անձնազոհ կերպով եք աշխատում, ինչ անձնազոհ կերպով եք նվիրված թանգարանին, Թումանյանին։ Կրթության գիտության մշակույթի սպորտի նախարարությունը հաղորդագրություն տարածեց պարզաբանում, այսպես ասենք, ձեր թույլտվությամբ ուզում եմ կարդալ պարզաբանումը։ Հովհաննես Թումանյանի թանգարան ՊՕԱԿ-ի նախկին տնորեն Անի Եղիազարյանը 2023 թվականի սեպտեմբերի 5-ին գրությամբ դիմել է ՀՀ կրթության գիտության մշակույթի և սպորտի նախարարություն 2023 թվականի սեպտեմբերի 19-ից հոկտեմբերի 11-ը Ուրուգվայի Հանրապետություն և Արգենտինայի Հանրապետություն մեկնելու թույլտվության խնդրանքով, գիտաժողովների մասնակցելու նպատակով։ 2023 թվականի սեպտեմբերի 9-ի գրությամբ ԿԳՄՍ նախարարությունը նրան պատասխանել է, որ նպատակահարմար չի գտնում թանգարանի սուղ ֆինանսական միջոցների հաշվին 2023 թվականի սեպտեմբերի 19-ից հոկտեմբերի 11-ը 23 օր թանգարանի տնօրենի գործողումը կազմակերպել Ուրուգվայի Հանրապետություն և Արգենտինայի Հանրապետություն, հաշվի առնելով նաև թանգարանի կապիտալ վերանորոգման աշխատանքները։ Բացի գրավոր պատասխանից Անի Եղիազարյանին աշխատանքային կարգով մեկ անգամ ևս տեղեկացվել է նախարարության դիրքորոշման մասին, առաջարկելով կրճատել ժամկետները։ Սակայն 2023 թվականի սեպտեմբերի 16-ին ոչ աշխատանքային օրով նախկին տնորենը նույն ժամանակահատվածի համար սեպտեմբերի 19-ից հոկտեմբերի 11-ը մեկնելու թույլտվության խնդրանքով կրկին դիմել է ԿԳՄՍ-ին։ Չսպասելով նախարարության պատասխանին,
դրական եւ կամ բացասական եւ առանց համապատասխան հրամանի ու թույլտվության նա ինքնակամ մեկնել է երկրից, թողնելով թանգարանն առանց կառավարման եւ կոպտորեն խախտելով Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրենսդրությունը։ Հաշվի առնելով վերոգրյալը, օրենքով սահմանված կարգով նրա նկատմամբ կիրառվել է կարգապահական տույժ։ Միաժամանակ հավելենք, որ պետական քաղաքականության առաջնահերթություններից է հայկական մշակույթի հանրահռչակումն արտերկրում։ Խնդրում եմ անդրադարձեք պարզաբանմանը։ Շատ լավ, շնորհակալ եմ եւ շատ ուրախ, որ կրկին ձեր տաղավարում եմ, որտեղ առիթ եմ ունեցել խոսելու Թումանյանի մասին եւ կարևոր մի օղակ հանրության հետ հաղորդակցվելու եւ ուզում եմ նաեւ շնորհակալություն հայտնել իրապես ինձ ճանաչող կամ չճանաչող մարդկանց։ Շատ հետաքրքիր է, որ այս օրերին ես իմ Facebook-յան հարթակում հարյուրավոր մարդկանց ընկերության հայտեր եմ ստանում, միշտ այսպես աղմկահարույց շրջանում մարդիկ խուսափում են, հակառակը փորձում են հեռու պահել, բայց այդ մեծ հոսքը, որ գալիս է, մի ուրիշ տեսակ ուժի եւ գործելու հնարավորություն է տալիս։ Ես ուզում եմ հանրությանը շնորհակալություն հայտնել։ Սա իմ տարիների աշխատանքի մեծագույն գնահատականն է եւ ես ինձ լիուլի պարգեւատրված եմ համարում։ Եվ հաջորդ խոսքս ես ուզում եմ ուղղել իմ գործընկերներին, թանգարանի աշխատակիցներին, որոնցից յուրաքանչյուրը բացառիկ նվիրյալ է առ այս վարկյանը, որը պայքարում է թանգարանի գոյության, պահպանության եւ թումանյանական խոսքը հանրությանը մաքուր կենտրոնից տարածելու գործին։ Անկախ այն ճնշումներից, որ հիմա իրենց նկատմամբ կատարվում է, անկախ այն բանից, որ ամսի 27-ից ինձ հետ պայմանագրելու ծարելուց հետո առ այսօր թանգարանը տնորեն չունի եւ տարօրինակ է։ Նույն հրամանում, որտեղ դրվում էր ինձ հետ պայմանագրելու ծարման հրամանը, կարծեք թե օրենքը պարտադրում է, որ նույն տեղում պիտի նշված լինի, թե ում վրա է դրվում այդ պարտավորությունները։ Եվ սա իսկապես շատ դառնացնող փաստ է։ Ենթադրենք, թե ես հանցագործ եմ։ Ենթադրենք, ես հանցագործություն եմ գործել։ Բայց հանցագործին պատժելու ձևն էլ պիտի օրենքով լինի եւ պատշաճ։ Եվ ի վերադառնալով իհարկե հաղորդագրությանը, այնքան որքան ամփույթ գործել են ամբողջ ընթացքում գրագրությունների մեջ, որը լիուլի իրավական գործընթաց սկսելու հիմք է տվել, ես ասում եմ շատ ցավով, որովհետև ես խոսում եմ պետական կառույցի մասին, մի կառույց, որի ներկայացուցիչն եմ ես եղել տարիներ շարունակ և ծառայել եմ այդ կառույցին և ուզում եմ, որ լավագույնը լինի, որովհետև ես իմ պետությունը սիրում եմ, իմ երկիրը սիրում եմ և դրա համար եմ բերել ես իմ ծառայությունը։ Եվ ես շատ ցավում եմ, որ այսօր իմ պետական կառույցը նման ամփույթ հաղորդագրություն է անգամ տարածում։ Ամփոփությունը լիուլի է, սկսած հանրությանը տված ապատեղեկատվությունից։ Երբ որ նշվում է, թե ես ամսի 16-ին եմ իրենց ծանոցում ուղարկել, դա ընդամենը ի լրումն է եղել ամբողջ գործընթացի տարեկան իմ ծրագրի, ի լրումը արդեն հստակ գրեթե օրակարգային ժամով եւ վարկյանով, թե ես որտեղ եմ լինելու, ինչ նյութի շուրջ եմ հանդես գալու։ Եվ ի դեպ այդ ծրագրերը, որոնք այդպիսի ժամային բանով մանրակրկիտ կազմել են, իմ կազմածը չի եղել, 16-ի իրենց ասած շաբաթ օրը արած մուտքը Մալբրի համակարգում, այլ հրավիրող կողմերի, Ուրուգվայի բազմամիութենական կենտրոնի եւ Արգենտինայի հայ կենտրոնի իրենց օրացուցային գրաֆիկներն են, թե իմ այցի համար իրենք ինչ նախապատրաստական բաներ են արել։ Եվ իրականում արդեն տեղում գործունեության ընթացքում ոգևորությունը այնքան մեծ է եղել իմ այնտեղ լինելու, առիթը օգտագործելու եւ Թումանյանի մասին տարբեր նոր հասցեներում խոսելու, որ երակի անգամ այդ գրաֆիկը ուրեմն խտացվել է։
Ես նախարարությանը ըստ պատշաճի դիմել եմ մի ծրագրի իրականացման համար, որը նախատեսված է եղել թանգարանի տարեկան ծրագրերի շրջանակում, և հրավերքները եղել են նաև նախորդ տարի, և նախորդ տարի ստացել եմ մերժում նախարարության կողմից, այնքանով որ ներառված չէ եղել տարեկան ծրագրի շրջանակում։ Եղել է բանավոր համաձայնություն, որպեսզի իրավիրող կողմի հետ ես կարողանամ հասկանալ, շարունակել վարել գործընթաց, թե ոչ։ Եվ եղել է դրական, ընդգրկվել է տարեկան ծրագրում, հաստատվել է, և արդեն դա ենթադրում է, որ ՊՕԱԿ-ի տնօրենը իրավունք ունի արդեն իր ամբողջ տարվա աշխատանքը վարելուց հասկանալ, թե որ փուլում է դա առավել նպատակահարմար իրականացնել, որ եռամցյակում։ Ինչպես գիտեք, թանգարանը անցել է իր ճակատագրական, այսպես հիմա շատ բարդ շրջափուլում, հիմնակառուցման և հիմնանորոգման, որ պետության կողմից շատ խոշոր ներդրում է արվել, և մյուս կողմից թանգարանը գործելու, ուրեմն այլ հասցեում գործելու գործընթաց է վարել, որը եղել է իմ անմիջական նախաձեռնությամբ և համաձայնությամբ թանգարանի աշխատակիցների, որ անկախ բոլոր դժվարությունների մենք չենք կարող հանրությանը զրկել Թումանյանի հետ հաղորդակցվելու կենտրոն ունենալուց, և ջանք ենք գործադրել ունենալու նոր ժամանակավոր հասցե, որպեսի միջև շինարարության ավարտը ոչ թե այլ, ինչպես պրակտիկայում ընդունված է, փակել թանգարանը հիմնավորելով որ շինարարության ընթացքի մեջ է, այլ զուգահեռ գործել։ Անկախության շրջանում սա որպես այդպիսին մեր համակարգում թանգարանային ոլորտում եզակի գործընթաց է, և այս եզակության մասին ես տեղյակ չէի, ոլորտի լավագույն մասնակիցներն են նշել, և նույն նախարարության աշխատակիցները, որ նման նախաթեպ չեն ունեցել։ Թանգարանի տարհանման գործընթացը կատարվել է ամենասերմ ժամկետում, մենք մեր պաշտոնական բանով այդ արել ենք, որ հունիսի 26-ին դադարեցնում ենք թանգարանի տարածքում ժամանակավոր աշխատանքը, և սեպտեմբեր 15-ին հայտարարել ենք, որ մենք գործում ենք նոր հասցեում, և սեպտեմբեր 20-ից մենք սկսել ենք մեր այցելուների ընդունելությունը Հրանտ Մաթևոսյան մշակութային կենտրոն թանգարանի շենքում։ Եվ ուզում եմ իմ մեծագույն երախտիքի խոսքը հղել Մաթևոսյան ընտանիքին, հիմնադրամի տնօրենին Դավիթ Մաթևոսյանին, որ որևէ մեկ վարկյան ինքը չի երկմտել Թումանյանին հյուրընկալելու Մաթևոսյանի հարկի ներքո։ Սա էլ եզակի բան էր, որ երկու մեծությունները մեկ հարկի ներքո գործում են։ Եվ բարեբախտաբար մենք հիմա դարձրել ենք տարածքը բանուկ, և ամեն օր մենք ունենում ենք այցելուներ։ Մեկ ամիս և մի քիչ ավել, բայց մենք 600-ից ավելի արդեն այցելուներ ենք ունեցել, և բազում են գրանցումները։ Մենք անգամ հաջորդ տարի փետրվար ամսի համար արդեն ունենք գրանցումներ արված։ Այսինքն թանգարանը, չնայած իր մասնակի գործման, փորձում է լիարժեք շնչառություն պահել։ Այո, հնարավոր է, որ տեղափոխությունների և այլ ընթացքում ինչ-ինչ ծրագրեր չհասցնենք իրականացնել, բայց գլոբալ մեծ և առաջնային կարևորություն ունեցող ծրագրերը նախատեսված են եղել ըստ ընթացակարգի իրականացնելու։ Դրանց մեջ ևս եղել է այս ուղևորությունը, գործուղումը չստանալով հանդերձ, բայց իրականացված գործունեությունը, որպես հեռավոր անկյուններում Թումանյանի մասին խոսելու բացառիկ հնարավորություն։ Այսինքն հեռացման պատճառը հանդիսանում է ձեր երկրից բացակայելը, այդ ընթացքում չկառավարելը Թումանյանի առանց Այո, առանց հրամանի երկրից բացակայելը դիտվել է իբրև հեռացման հիմք։ Բայց գիտեք, եթե այսպես խոսենք, ես ինքս չէի կարող որևէ մեկի վրա իմ պարտավորությունները դնել։ Ես կարող եմ առաջարկել, և դա արել եմ ես, թե ում իմ բացակայության ընթացքում ում կարելի է ուրեմն դիտարկել։ Բայց միաժամանակ
Ես ամբողջ ընթացքում հասկանալով նաև խնդրի իրավիճակը, ես ինքս ուղիղ մշտական կապի մեջ եմ եղել թանգարանի բոլոր աշխատակիցների հետ, անկախ այն բանից, որ աշխարհագրությունից ելնելով ժամային շատ լուրջ տարբերություն կա, այսինքն անգամ այնտեղ եղած գիշերը այստեղ ցերեկներ ես գործել եմ, որպեսի որևէ բան չունենանք։ Եվ իրապես այդ ընթացքում թանգարանը ապրել է իր բնականոն կյանքով, բնական ընթացքով, վարել է իր բոլոր գործընթացները։ Մենք այդ ընթացքում իրականացնում էինք Թումանյանի հիշատակի 100-րդ տարելիցին նվիրված Թումանյանական օլիմպիադան, որին Հայաստանի 400-ից ավելի դպրոցներ են մասնակցություն ունեցել, և ամբողջ ընթացքը ընթացել է փայլուն կերպով, և արդեն վերադարձին կատարվել է նաև պարգևատրման մրցանակաբաշխության արարողությունը։ Այսինքն, որևէ կետով ինչ-որ խափանում աշխատանքի, որևէ բանի արձանագրում չի եղել գերատեսչության կողմից։ Եվ իրապես ինձ համար սա մեծ անակնկալ է եղել։ Եվ տարօրինակորեն մի բացատրություն, երբ որ փորձեցի հասկանալ վարչության պետից, թե ինչու ես այդպես էլ հրաման չստացա մեկնելու, կամ եթե բացարձակ անընդունելի էր, կարող էիք դուք ինձ անգամ այդ բարձրակ մեռումը տալու, արգելքը տալու մեկնելու, դա էլ կարող էիք անել, ինչու մատնեցիք լռության, և ինչու էի ես հարկադրված այդ լռության մեջ ընտրություն կատարելու։ Ինձ ասվեց, որ այդ հրամանը քեզ էր պետք, դու պիտի ջանայիր դա ստանալու։ Ինձ համար սա, չգիտեմ, աբսուրդ բառը շատ են երևի շահարկում, բայց մենք իրականության հետ գործ ունենք։ Նշանակում է, ես ոչ թե անհարկի բացակայել եմ, այլ ես գործել եմ այդ ընթացքում։ Գործողության վայրը, գործելու վայրը, այս դեպքում նշված չի, ես որտեղ եմ գործում, բայց ես շարունակել եմ որպես տնորեն գործել իմ լիազորությունների շրջանակում։ Ինձ լիազորված է որպես ՊՕԱԿ-ի տնորեն կազմակերպելու թանգարանի անխափան աշխատանքը, նրա պահպանությունը, ֆոնդային իրերի և մյուս աշխատակիցների անխափան աշխատանքը, կազմակերպելու պատշաճ Թումանյանի կյանքի գործունեության վերաբերող նյութերի, հանրահրչակում, իրազեկում, ցուցադրությունների կազմակերպում, այդ իմ ողջ իբրև նշված բացակայության ընթացքում ես ուրիշ ոչինչ չեմ արել, քան թանգարանի կանոնադրությամբ սահմանված և իմ աշխատանքային պայմանագրով սահմանված և ՊՕԱԿ-ների օրենքով սահմանված ընթացակարգերը։ Ես ուրիշ որևէ բան չեմ արել այդ ընթացքում։ Ես նայեցի ձեր հարցազրույցը, հենց այս գործողման հետ կապված, որքան ոգևորված էիք, որքան կարևոր, որքան առանցքային աշխատանք էր արվել, և այսպես եմ մտածում, որ ձեր անսահման սերը Թումանյանի հանդեպ, որքան էլ վատ է ասելը, բայց կարծես թե ձեր դեմ այս պահին գործեց, բայց ես ուստահ եմ, որ դուք էլի չեք ափսոսում։ Ես բնավ չեմ ափսոսում, և եթե հիմա ժամանակը պտտեի հետ և ասեի, որ կանեի նույն բանը, ես կասեի այո, ես կանեի նույն բանը, որովհետև այո, ես վերադարձել եմ շատ մեծ ոգևորությամբ, իհարկե ներքին նաև շատ բաներով, որովհետև խնդիրները գաղթօջախներում շատ լուրջ են, բայց նաև տեսնելով այնտեղի մեծ նվիրումն ու պատրաստակամությունը մարդկանց համագործակցության, հենց հիմա էլ, եթե բացեմ իմ էլեկտրոնային հասցենք, կտեսնեք, թե քանի նոր ծրագրերի, նոր առաջարկների այնտեղից ստացած և դպրոցների և մշակութային կենտրոններից ստացած նյութեր ունեմ այս պահին ստացած, որ պիտի դրանց ես ընթացք տամ և այլն, որովհետև մյուս տարի Թումանյանի 155-ամյակն է, և պայմանավորվածություններ կային այնտեղ, և տեղական իշխանությունների հետ, քաղաքային և համայնքների հետ, առանձնահատուկ կերպով այդ այցը որպես ազդակ ընդունելով արդեն հայկական համայնքներում և նրանցից դուրս մշտապես ներկայացնելու մեր մեծ բանաստեղծին։
Եվ նաև որոշակիորեն որպես Թումանյանը հայապահպանության, հա, գաղափարը կրողի փորձել հասկանալ այն մեծ վտանգները, որ հիմա 4-րդ, 5-րդ սերունդը ունի գաղթօջախներում, որոնցից զգալի մասը արդեն հայախոս չէ եւ խնդիրները շատ-շատ մեծ են եղել։ Եվ մենք խոսել ենք բավական բաց միմյանց հետ, եւ ես տեսնում եմ, որ նրանք այդ հաղորդակցման, հայրենիքի հետ հաղորդակցման խիստ կարիք ունեցել են։ Եվ պատահական չէր իրենց կողմից այդ բոլոր ներդրումները, ներքին թրիչքներ, փոխադրումներ, ամեն ինչ ստանձնել, որպեսի որևէ բան խոչընդոտ չդառնա այդ այցի համար, որովհետև դա կարծեք թե իրենք իրենց համար փրկության բան է։ Եվ ես էլ եմ ասում, ես չեմ ասում սա, եւ ինձնով չի պայմանավորված, սա ուղղակի հաղորդագրություն է մեր բոլոր գործողներին, որ խնդրում եմ, կապ հաստատեք եւ փորձեք ձեր ներկայությամբ հայոց խոսքը, հայ մշակույթը հայրենիքից դեպի տանել գաղթօջախներ, որի կարիքը իրենք շատ ունեն։ Իրենց գոյությունը դրանով է, որ հիմա պիտի լինի։ Մենք միշտ մտածել ենք եւ կամ ներկայացվել է, որ սփյուռքն է հայրենիքին պահում, ինչ որ առումով։ Դա առավելապես նյութականն է եւ նաեւ անձանց մասնագիտական, բայց կա նաեւ հակառակ կողմը։ Սփյուռքը պիտի փրկի իրեն հայրենիքով։ Դա հայ լեզվի, հայ գրականության, հայ մշակույթի անընդհատ հայրենիքից դեպենդեղ ուղորդելու, ներկայացնելու, խոսելու, իրենց աջակցելու գործընթացն է, որ պիտի լինի։ Այս կամուրջը երկկողմանի կամուրջ պիտի լինի։ Հրանտ Մաթևոսյանի որդին Դավիթ Մաթևոսյանը իր Facebook-յան էջում գրառում էր կատարել եւ նշել էր նաեւ նախարարին Ժաննա Անդրեասյանին, մասնավորապես ասելով՝ «Դուք միթե չեք հասկանում, որ պարզագույն գործ ինտիգների ու բանսարկության զոհեք դարձել»։ Կա որևէ պարզաբանում այս թեմայով։ Շատ ուղիղ կերպով հիմա չեմ կարողանա ինչ-որ բան ասել, բայց պիտի ասեմ, որ որպես իմ նախկին արդեն, որովհետև ես հիմա պաստորեն այլևս տնորեն չեմ, ղեկավարի ես փորձել եմ, այո, ուղիղ կապ հաստատել ընդունարանի միջոցով, օգնականի միջոցով, միջև վերջնական որոշում կայացնելը, որպեսի ունենամ առանձնազրույց, որովհետև ներքին օղակներում եղող խմորումները երբեմն շատ բազմակողմանիորեն են ներկայացվում, եւ ես հասկանում եմ, որ ղեկավար մարդու համար բավական դժվար է կողմնորոշումը, հատկապես գեր ծանրաբեռնված գրաֆիկի շրջանակում։ Եվ ես փորձել եմ, որպեսի գոնե 5 րոպե հնարավորություն ունենամ ուղիղ խոսելու ընթացքի վերաբերյալ։ Առավելապես ինչու էր ինձ համար սա շատ կարևոր, որովհետեւ Տիկին Անդրեասյանի նախարար նշանակվելուց հետո ցավոք սրտի մենք միմյանց ճանաչելու հնարավորություն չենք ունեցել, նկատի ունեմ գործի շրջանակներում որպես վերադասի եւ աշխատակցի, հա, նախարարության ՊՕԱԿ-ի տնօրենի։ Ունեցել ենք ընդհանուր հանդիպումներ, ընդհանուր համակարգի, ուրեմն գործընկերների հետ ծանոթացման շրջանակներում 2 անգամ, եւ դա եղել է ընդհանուր մեծ, այսպես ասած, բաների, բայց անհատական, խորքային, հեռանկարային եւ այստեսակ մենք կոնկրետ մեկ ՊՕԱԿ-ի խնդիրների շուրջ ուղիղ զրույց ցավոք սրտի մենք չենք ունեցել։ Եվ այդ հանդիպման ցանկությունը իմ կողմից առաջին անգամ չէ, որ եղել է, երբ որ թանգարանի շինարարական այս բարդ գործընթացը պիտի սկսվեր, իսկ դա իրապես շատ պատասխանատու եւ շատ բարդ, որովհետեւ ծավալները ահռելի մեծ են այդ աշխատանքների, ես նաեւ փորձել եմ մինչ այդ ունենալ հանդիպում եւ ուղակի եւս մեկ անգամ լրացուցիչ խնդրելու, որ վերահսկողությունը խիստ սահմանվի գործընթացի վերաբերյալ։ Ես որպես ՊՕԱԿ-ի տնօրեն իհարկե պայմանագրի կողմ չեմ հանդիսանում, պայմանագիրը շինարարի եւ նախարարության միջև է, բայց որպես ՊՕԱԿ-ի տնօրեն, հա, ես ուղակի պարտավորություն ունեմ հետևելու եւ իրազեկելու ընթացքի վերաբերյալ, եւ ես տեսել եմ այդ գործընթացի կազմակերպման բավական լուրջ խնդիրներ, անփոփոխություններ, չկազմակերպված գործընթացի վարումներ, եւ փորձել եմ
eli shpman handipman shrjanakum vorovetev gitek shat baner kan nrputyuner kan voronk du tekstayin sharadrankov ches karog drank ashxatankayin khosaktsutyuner en vor piti varel ughigh yev et yerkhosutyan entatskum haskanal hetaga khayleri veraberial inchpes ashxatel inchpes sharunakel inchpes varel entatsknere yes inkse linelov poaki tnoren Ես իմ աշխատակիցների հետ ունենք բաժնի ղեկավարներ եւ այլն եւ այլն, բայց ես հսկիչից սկսած բոլորի հետ փոքր եմ ծավալները, ես չեմ հիմա համեմատում։ Երբ որ դու ուղիղ չես կարողանում աշխատակցի, դու իր խնդիրները ուղիղ չես կարողանում հասկանալ։ Միջնորդավորվածությունը միշտ ինչ-որ մի բան բաց է թողնում։ Բայց եթե կա ուղիղ կատարվելիք գործ, որը նաև հետակայում անձի մակարդակով ուղիղ պատասխանատվություն է ենթադրում, դա նշանակում է, որ այդ խոսակցությունը չպիտի լինի միջնորդավորված, դա պիտի լինի ուղիղ։ Բայց ցավոք սրտի ես այդ առիթն էլ չեմ ունեցել։ Չեն եղել անգամ մեր տեղափոխությունից հետո, երբ որ մենք սեպտեմբեր 15-ին հայտարարեցինք եւ հրավիրեցինք նախարարությանը, որպեսզի արդեն մեկնարկի աշխատանքը ունենալու, մենք այդ օրն էլ չենք ունեցել ներկայացուցիչներ, միայն ամենավերջում մեր վարչության աշխատակիցներից մեկը ամենավերջին հատվածում, երբ որ մենք գրեթե ամփոփում էինք եւ հասել էր իմ շնորհակալությունների հատվածը ներկայացնելու, այդ թվում նաեւ նախարարության անշուշտ, այդ հատվածում է, որ մեկ աշխատակից նախարարությունից կարողացել է ներկա լինել։ Մինչդեռ պատկերացումը թվում էր, թե բոլորովին այլ պիտի լինի, որովհետև դա նաև իրենց ձեռքբերումն էր, որ իրենց ՊՕԱԿ-ի հետ համընթաց աշխատանքը հասցրել են նրան, որ ՊՕԱԿ-ը չի դադարեցնում իր գործունեությունը ժամանակավոր, այլ համընթաց շինարարությանը շարունակում է գործել։ Ինչ կմաղթեք տնօրենին, որը պետք է գա փողարինի ձեզ, ինչպիսի թանգարան էիք ուզում դուք տեսնեք գուցեև կարողանա ինչ-որ բան ձեր ցանկություններից։ Ես կուզեմ, որ նա ով կլինի այսուհետ, չնայած դատական իր ընթացակարգերի, որ ստիպված եմ վարելու, որը իմ տեսակին շատ հակառակ է իմ մտածումներին, բայց հանուն ճշմարտության պիտի գնամ ես դրա հետևից, ով որ կլինի եւ ով որ կվարակվի թումանյանական աշխարհին ծառայելու այդ առողջ հիվանդությամբ, շատ հակասական բան եմ ասում, թող իմանա, որ իմ զորակցությունը կունենա, թող իմանա, որ եթե ինքը ազնիվ է գործելու այն ավանդույթներին հավատարիմ, ինչպես որ Թումանյանի դուստրերը թանգարանը հիմնադրելիս ունեցել են իրենց մտապատկերում, ուրեմն ես անշեղորեն կլինեմ աճակից այդ գործի, որովհետև անձիկ կարևոր չեն, կարևոր չեմ ես, մյուսը, մյուսը, կարևորը այն կառույցն է, որի անունը գրում է Հովհաննես Թումանյանի թանգարան կառույց, եւ ես որևէ օր չեմ պատկերացնում, որ այս թանգարանը կարող է դառնալ մասնաճյուղ, կարող է դառնալ դիմակիցը կորցրած եւ ընդհանուրի մեջ տարալուծված մի կառույց, այլ հակառակը ես միշտ ունեցել եմ այն հեռանկարը, որ այս թանգարանը պիտի իր ծավալները ընդարձակի եւ այդպես գործել ենք ամենատարբեր միջազգային համագործակցություններով, ընդամենը օրեր առաջ մենք մի մեծ քարտեզի մի փոքրիկ բաժին էինք ներկայացնում եվրոպական խոշոր երկրների կողքին, թանգարանի շնորհիվ Հայաստանի դրոշներ ներկայացված, Իտալիայում Եվրոպական միության շրջանակում գործող Եվրոպական հեքիաթի ուղի ճանապարհի, որին անդամագրվեց Թումանյանի թանգարանը իրենց կողմից ուղի հրավեր ստանալուց հետո, եւ մենք հիմա այդ մեծ եվրոպական ընտանիքի մեր երկրի ներկայացուցիչն ենք եւ երկու փառահեղ մասնակիցներով՝ Գիտա Ժողովին, Ալվարդ Ջիվանյանի եւ Արթուի Բալուանի ընտրագույն գիտական ուսումնասիրություններով մենք ներկայացրել ենք մեր հեքիաթագիտական ժառանգության որպես եվրոպական ժողովուրդների հնագույն արժեքների կրողներ, եւ է շարունակականությունն է եղել հեռանկարում, որ
Թանգարանը պիտի դառնա թանգարան ինստիտուտ, եւ ինքը պիտի դառնա տարածաշրջանում հենց հատկապես այս ոլորտի կենտրոն, հեքիաթագիտության եւ մանկական գրականության հետազոտական կենտրոն, եւ այդ ամուր դիրքը ունենալու համար մենք արդեն գործընթացները մեկնարկել ենք եւ եվրոպական կառույցի անդամ ենք։ Ես կուզեմ, որ նա ով կշարունակի, պիտի այս ամեն բանը իրապես շարունակի, ինչպես որ ես ժառանգություն եմ ստացել իմ նախորդած տնորեներից։ Նրանք բոլորը քարե քարի վրա դրող, կառուցող մարդիկ են եղել եւ իրենք են իրենց գործով հնարավորություն տվել առավել այսպես մեծացնելու այդ շրջանակները, թող որ հաջորդը շարունակի այդ գործը։ Եվ պիտի ասեմ, որ այդ գործը անել հնարավոր է միայն այն թիմի հետ, որն առկա է հիմա թանգարանում, որը գործում է հիմա թանգարանում, որովհետև նրանցից յուրաքանչյուրը իր աշխատանքային պաշտոնում ոչ միայն պրոֆեսիոնալ է, այլ ինքը գիտակցում է, որ իր պայմանագրով սահմանված պարտավորությունները չէ, որ պիտի անի, այլ ցանկացած բան, ինչը նպաստում է թանգարանի ծաղկմանը։ Դարձավ այնպես, որ Թումանյան դրսում մեր հայրենակիցներին ներկայացնելու համար Թումանյանի թանգարանի տնորենը ազատվեց աշխատանքից, հակասություն կա, այսպես ասած, այս ամենում։ Երբևէ եթերում չեմ ասել, մենք համակուրսեցիներ ենք, եւ երբ որ առիթ ունեցա մի քանի անգամ հարցազրույց անել Թումանյանի մասին, ես միշտ հարցազրույցից հետո հիացած մտածում էի, թե ինչպես եղել, որ նույն լսարանում ենք գտնվել, նույն դասախոսներին ենք լսել, ու դու այսպես անսահմանորեն կրում ես Թումանյանը քո մեջ, ու այսքան նվիրված ես այդ ամենին։ Ես այսօր համ ափսոսանք ունեմ, համ այդքան էլ ոչ, որովհետև ամենը շարունակում է, ուղղակի վարչական մասը այլևս չկա, բայց Թումանյանին նույն ձև դու կրելու ես, ու նույն ձև դու տալու ես սերունդներին։ Այդ նվիրումը մեծ է, ինչի համար շնորհակալ եմ շատ, եւ պատահական չէ, որ մեր ամենավերջին զրույցի ժամանակ մենք հենց այս տաղավարում քննարկել ենք, վերլուծել ես Թումանյանի «Հազարան բլբուլը» եւ խոսել ես Արեգի մասին։ Արեգներ կան, ու «Հազարան բլբուլը» հաստատ մի օր կվերադառնա եւ կերկի այգում։ Շնորհակալ եմ շատ, Անի, շնորհակալ եմ։ Ավելորդ քաշը նաև առողջական խնդրի է հանգեցնում։ Սլամետ բժշկական կենտրոնի բժիշկ Լևոն Գրիգորյանի այցելուները կարող են ակնկալել, որ ներստամոքսային բալոնավորումից հետո առաջին 6 ամիսների ընթացքում կազատվեն զգալի ավելորդ կիլոգրամներից։ Խորհրդատվության համար կարող եք դիմել ընդհանուր և լապարասկոպիկ, բարիատրիկ վիրաբույժ, կոլոպրոկտոլոգ, ուռուցքաբան Սլամետ բժշկական կենտրոնի էնդոսկոպիկ ծառայության ղեկավար Լևոն Նիկիտայի Գրիգորյանին՝ զանգահարելով 091 91 78 38 հեռախոսահամարին։ Առողջ եղեք, փոխելով ձեր կյանքի որակը։ Հազարան բլբուլ հաղորդման գլխավոր գործընկերն է գրոհ է Ապրանքանիշի մասնագիտացված վաճառասրահ Հայաստանյան երաշխիքային սպասարկման կենտրոնը։ Հաղորդման գործընկերն է Էլոլա ընկերությունը։